این که اون تا عصبی نکنی ماش نکی گالت زیاد میاخده ها او نیشه اینجا نیشه اینجا 4 میلیارد دلار پول 4 میلیارد؟ آیا بالا به بوده تنگیز دست مایش 400 دار است اونسا همه نیشه این دیده چه دیمان است؟ چرا که از میلیارد دلار است؟ چه ماست؟ اینکه میلیارد بر نگرد این که اصلا میلیون رو مرتبا را پس گیدی ایچ کان اصلا ایس کان هم دارم میلیارد ایس کان هم بس لبا هم میشه لبا اونی هده اولیش اولیش هستی که همسا برزای پا های خس بلاخ یافتا تی همسا یوگا هه هده لعی ایسی که میگه همسا برزای ها اینی مست دارس دویش بار تخته مونس پاستا تخته مونس بار تو بیر چن باش پانوی هرسا دوبنس درچه اخبر ایش پاستا تخته ایش بار گرفشی دیدن این چرک گیه اوکچه بیدی اینش اوکچه بیدی Ama ben böyle sarsam ovçu giydiğim, sarsam ben ovçu giydiğim. Sen sarıl gidin, sarıl gidin. Ben ovçu giydiğim. En lapas poğurdu pancı. Bana duyen pes poğurdu o lapayı. Bana ben duyen pes poğurdu o lapayı. Ama dur çalar kendisine. Ama bu dinlere iş, çel o lapayı. Aslında ben ovçu neden yedin lapayı. Օգնենք արելիսը, օգնենք հիվանդ հրաշավանութին, այսը երեխան։ Սա երեխան չի, սա կոբի պաստա, հնայք։ Երեխան ունի սուր վարակիչ հիվանդություն, եթե չեք օգնում, բոնը տարածեք։ Ապեն կորոնա հիվուսս են ձեն Պատը հարցակվել է վրա, դեսի չատ է, առավ դեր հանգիստ ապրեք դերավան, ինչի է դիրար հայոյում, հարցակվել են վրա, այդ հեկնաբանություններ ես չեք պարտարտանք, ես ովքեր է դերար, եթե հեծ ու նտարների մոտով պանա� Ուշարարում է, ծվանք էլ իստեր։ Հարաստեմ 30-ամյա պարավտեսը։ 20-ամյա պարավտեսը։ Հարդա։ Պատրաստեմ։ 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 Արա այդ այդ վաղտ խոսայի զգի էի այդ։ Մենում 47 ժմին ծնված բարեպաշտ կին Գորնելի հետ նկար ունի մոմերի մոտ ազնիվ Սողոմոնյան 53 գլենդեր ընդեմից։ Ֆուրկից ծնված ծախված Մորի մոտուկան մետ է։ Ես աչումի, ձար ծաղկամանի կողտել է կարսում։ Այդ չէ, այդ ծաղկամանը չէ մարդնա։ Հետերդեր ժանգոտած տարել կայց։ Հա էլ, այս բեղերով նոմար։ Հետ կարսն այլ։ Ես էլ երերի փոքր տղեն է, այլ։ Չէ, այլ, փոքր տղեն չի, դա լված առանն է։ Հարա, ճիշտ է, ունիտազը կողքնակ։ Այլ, դա ունիտազը ճայդա փոքր տղեն է։ Ես չէ, այլ, ու ես չէ սրան հայ հայգոյորերին, սրան ոչ աստ Այս մասի գրի ա։ Չէ գրի ա։ Գրի չիս միպոսես, դրամոգ ես ինտրակ բոգտանք չէ։ Սերկան նաև ուրիշի մահվում դրաշ։ Այ,
իսկ ուրիշի մաղա ճարախտածողները ինչից են առաջանում։ Հա, դա չէ, դա նույն առաջանում։ Այն դիգյոնեզի մեջ է, այստեղ ես եմ ասեի։ Դա չասեմ, կասեմ ապելության դուրոտը, շահունակ նկարը, որով նա ինձ ունակ ասեմ, նա կանյացի ինձ զբավի էլ կան որ եք կան, հետ պուզի տալացի չտը, մորդ արդան դիչորանակ չէ, որ ծախված դավաճան համբալ չծում է, Ես բուջուշունա, ձեզ բարված, ես բենյան ապրանքերով, հտի, այս բորգիկը ոտ Ես ինչ որ դու ես ասում, դու ես, որ դու հիմա էլ ասես, որ դու ես,
Ընջեսեմ ցամում, ընջեսեմ ձեզ ասում, ընջեսեմ ասում, դու ինչ կասես։ Լավ եմ անում։ Լավ եմ անում։ Այո, լավ եմ անում։ Ես կանգնամ։